Պարոն Եփրիկյան, ինչպիսի իրավական իրավախախտումների մասին ենթադրում եմ, նաև մի քանի դրվագներով կարող ենք արձանագրել այդ ձայնագրությունից, ինձ մի կերպ կարողացել եմ ստիպել լսել ամբողջությամբ, քանի հանցագործության դրվագ կա այդտեղ, եթե այդպես ձևակերպելու լինեմ հարցը, և առհասարակ կարող ենք արդյոք արձանագրել, որ այս կերպ տապալվեց այն այսպես լեգենդը, որ 2018 թվականից հետո այսպես կոչված զանգովի արդարադատություն այլևս գոյություն չունի, պարզվում է, որ ոչ միայն զանգովի է, այլ ուղիղ հրահանգավորվող է ձեր գնահատականը և նաև այն դրվագները, որոնցով նաև քրեական գործերը ստեցյան կարող են հարուցվել։ Շնորհակալ եմ, ողջունում եմ ձեզ, ճիշտ է, երկու օր արդեն ողջ հանրությանը և քաղաքական մասով և իրավական մասով հանգիստ չի տալիս տարածված ձայնագրությունը, հատկապես այն իմաստով, որ սա իրոք հերթական խայտառակությունն է, հերթական տապալումն է դեմոկրատիայի բաստիոնում չակերտներում և դեմոկրատիայի բաստիոնում հերթական հանցավոր գործողությունների, հանցավոր համագործակցությունների պայմանավորված արդարադատության, կամայական արդարադատության ամենաուղղակի, ամենացցուն ցուցիչն է։ Հիմա ընդհանուր առմամբ ես կցանկանամ այս ձայնագրությունը, այս սկանդալային բացահայտումը բաժանենք երկու մասի, փորձենք վերլուծել իրավաքաղաքական բնույթի այս ձայնագրությունը երկու կոմպոնենտներով, իրավական և քաղաքական։ Նախ և առաջ եկեք խոսենք հարցի իրավական մասից, տեսեք, դուք իրավաբան չեք, բայց դուք էլ եք ասում, ստեղ կոնկրետ հանցագործության խնդիր կա, հանցակազմերի խնդիր կա, այն էլ մի քանի դրվագ, բնականաբար կան, այն որ ես ցանկանում եմ մեր ոչ իրավաբան ու կնդրին ուղղակի հայտնել, այն որ այս ձայնագրությունը առկա է, դա արդեն հանցագործություն է, այս ձայնագրությունը շուրջ 10 րոպե տևողությամբ, սա 10 րոպեանոց հանցագործությունը, անընդհատ հանցագործությունը, ամեն երկրորդ բառը, որովհետև ջանգիրանական արդարադատությունը երբևիցե չի փայլել արդարությամբ կամ արդարադատության ոգով, բայց այստեղ խոսքը կոնկրետ գնում է նրա մասին, որ Գագիկ Ջահանգիրյանը Հայաստանի Հանրապետության հանցավոր արդարադատության քավորն է։ Այն իմաստով, որ մարդը ասում է իմ համար մեկն էլ է 1000, 1000-ն էլ է 1, Սանասար Բաղդասար գիտեք, ես Ջահանգիրյան Գագոն եմ, ինչ ուզել եմ արել եմ։ Ես 3 ֆրազա ուղակի բան արեցի, ծաղկաքաղաք արեցի իրար կողք դնելով, մեկ միասնական լույսի մեջ դիտարկելու պարագայում օբյեկտիվ դիտորդի խամ ականջի համար նույնիսկ ձևավորվում այն համոզումը, որ Հայաստանում արդարադատությունը ոչ թե իրականացվում է քրական օրենսգրքի, այլ օրենսգրքի իրավունքի ոգով, այլ Ջանգիրյան Գագիկի և Ջանգիրյան Գագիկի տերերի ոգով, կամքով և ցանկությամբ, ասում է վզից դրել են, այստեղ պրոբլեմը հետևյալն է, մարդ կա, որ իրա վզին դրել է, այսինքն Հայաստանի Հանրապետությունում կա մարդ, Ջանգիրյան Գագիկը, ոչ վերջին պաշտոնյան, դատավորներին պաշտպանող պաշտոնյան, արդարադատության համար առաջին պատասխանատուներից մեկը, ու իրա վզին դրել են։ Հիմա պրոբլեմը այն է, որ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի պիտի հասկանա, եթե վաղը ինքը Ջանգիրյան Գագիկի, Ջանգիրյան Գագիկա մերձ որևէ մեկի, Ջանգիրյան Գագիկի բարեկամներից, ընկերներից մեկի հետ մի հատ իրավական խնդիր ունենա, արդյոք կարող է այդ դեպքում Ջանգիրյան Գագոյի համար 2-ը լինի 1000, չէ, մեկն է ալնելու 1000, ու այդ մարդը չի կարողանալու որևէ կեր պաշտպանի իրա իրավունքները, իրացնի իրա իրավունքները, որովհետև Ջանգիրյան Գագիկի վզին ոնց դրել են, ինքն էլ դնելու է այլոց վզին։ Հստակ երևում է ձայնագրության մեջ, որ Գագիկ Ջահանգիրյանը այդ ցենց մեղադրականը կարելի է դաժե ոտի վրա գրել, չէ՞, համապատրաստից, Գագիկ Ջահանգիրյան ունենալով հսկայական հեղինակություն դատական արդարադատության համակարգում, դատական համակարգում, իրականացնում է ռեպրեսիաներ իր համար ցանկալի անձանց պաշտոններում տեսնելու համար,
կոնկրետ գործերով, ասում է, երկու երեք հատ գործ կա վրա, ասում է, չկա, ասում է, ես քեզ տղավարի, ասում եմ, չեմ թողել հարուցեն, հիմա ես փաստաբան եմ, վաղը հաղորդում եմ տանում ներկայացնում, ես ինչ իմանամ, Ջանգիրյան Գագիկը դա կարողա փոխկապակցված է, իսկ եթե Ջանգիրյան Գագիկը դա փոխկապակցված է, արդյոք Ջանգիրյան Գագիկը կթողի, որ էտի հարուցեն, անկախ նրանից թե հանցակազմի տարեր կան թե ոչ, ես տեսնում եմ, հաղորդում եմ ներկայացնում, դատախազություն, քնչական կոմիտե կամ ոստիկանություն, էական չի։ Բայց եթե Ջանգիկ Գագիկ Ջահանգիրյանը չուզենա, որ դա հարուցեն, չեն հարուցելու։ Դա ասում է ինքը Գագիկ Ջահանգիրյանը, սա սուբյեկտիվ կարծիք չի, սա երրորդ անձի կարծիքը չի, սա Գագիկ Ջահանգիրյանի ուղակի խոսքն է։ Ապեր չեմ թողել, ասում է, որ ոչ երկրորդը, ոչ երրորդը, մի հատ էլ ասում է այդ հարուցողին, եթե ճանաչում ես հարուցողի մերը սենց, դուք հասկանում եք խայտառակության աստիճանը որն է։ Ես բնականաբար հարգելով եւ հակառակ սերը, եւ հանրային խոսքը, Ջանգիրյանի չակերտավոր ոսկեղենիկ հայերենը ամբողջ ծավալով չեմ ներկայացնի, բայց այդ մարդը այնքան հարգանք չունի այն կառույցի հանդեպ, որտեղ աշխատում է, որ այդ կառույցը, ասում է, այսինչ հիմնարկն է, այսինչ Նիկոլի հիմնարկն է, հասկանում եք, այնքան հարգանք չունի քնիչների հանդեպ, դատախազների հանդեպ, իրավակիրառների, հարուցողների հանդեպ, որ ասում է, եթե հարուցելա, ուրեմն նրա մերը սենց։ Հիմա այդ հարուցող քնիչը, դատախազը, ենթադրյալ, որ պետք է հարուցեր, թող մտածի, որ եթե հարուցեր, ուրեմն իրա մերը տենց Ջանգիրյան Գագիկի իմաստով։ Ամբողջ խնդրեմն է, որ ես բան չեմ ասում ստեղ։ Ականջալուր եթե լինեն Ջահանգիրյան Գագիկին դատավորները, դատախազները, քնիչները, այստեղ ո՞նց էր Ֆրանսիա հրաապարակում, չէ՞ մարդիկ հավաքվում էին, ասում էին Նիկոլը պետք է գնա։ Դեռելի հավաքվելու են, ես չեմ կասկածում։ Այ քննիչները, դատավորները, դատախազները պետք է ելեն, ասեն, ես չհասկացես, դու մեր հետ ի՞նչ գործ ունես։ Դու արդարադատության հետ, մեր կողմից իրականացվող արդարադատության հետ ի՞նչ գործ ունես։ Այդ ո՞նց ես դու բնութագրում այն հիմնարկը, որում մենք աշխատում ենք։ Երբ որ Գագիկ Ջահանգիրյանը ընտրվում էր բարձրագույն դատական խորհրդի անդամ, մենք բոլորս ասում ենք, որ գոնե իր տարիքային սահմանափակման մասով այդ մարդը իրավունք չունի լինի այդ մարմնի կազմում։ Բերեցին, ընտրեցին։ Հիմա վայելում են պտուղները։ Հիմա ինձ հետաքրքիր է Անդրեա Շմիդտը, Վիկտորինին, Էմյուսը, Գագիկ Ջահանգիրյանին, որ նայում են։ Դեմոկրատիայի ամբիոնին ծափ են տալիս։ Հայաստանը համարում են իրավական պետություն։ Եթե համարում են, ուրեմն ապուշ են, կամ էլ սրիկա են, կամ էլ ապուշ սրիկաներ են, որովհետև հնարավոր չի լսել Գագիկ Ջահանգիրյանին ու ասել Հայաստանի իրավական պետությունը, Հայաստանի հանրապետ, ով ա դրել իրա վզին, բարձրագույն դատական խորհրդի ղեկավարի վզին, ով ա դրել, ով, եթե իրա համար կոմֆորտ է, որ իրա վզին դնում են, Հայաստանի հանրապետության քաղաքացիների համար, ում իրավունքների վերաբերյալ դատական ակտեր կայացնողների առաջի պաշտպանի վզին դնելը նորմալ չի։ Հիմա իրավական առումով ասում եմ, սա իրավաբանական իրավական խայտառակություն է, սա ջանգիրանական ուղղահայացն է։ Եթե այսօր իրա վզին դրելա քաղաքական իշխանությունը ու ինքը դա կատարում է սրբորեն, վաղը այդ քաղաքական իշխանությունը իրա վզին ուրիշ բանա դնելու, ասում է, ես պրեզիդենտ եմ կառավարել, ինձ հետաքրքիր է, որ մի պրեզիդենտին այնքը կառավարե։ Իսկ կարող է պրեզիդենտների հետ այդ հանցավոր համագործակցության արդյունքում այն մարդիկ ցմահ գնում վախտին նստում։ Կարող է այդ հսկայական ծավալի ինտրակեղծարարությունները, որ ամեն կերպ ոնց քրքրում ես մամուլը, ջանգիրանական մոտիվացիա ունեն, ջանգիրանական տողատակեր են պարունակում իրանց մեջ։ Այս կետի վրա եթե կարելի է կանգ առնենք ընտրակեղծարար լինելու մասով, Գագիկ Ջանգիրյանին բոլորն են այդ դրվագով գոնե ճանաչում։ Ընտրակեղծարար, հիշենք ձայնագրությունը, ձայնագրությունը երբ է եղել խորհրդարանական վերջին ընտրություններից առաջ, ես դրա համար եւ անցնենք քաղաքականի փաստը, ինքը ուղիղ միջամտություն է ունեցել։ Ես սկզբանե նշեցի, հարցը ունի, ձայնագրություն ունի երկու կոմպոնենտ, իրավական, այս իր այստեղ պետք է անմիջապես գլխավոր դատախազի ցուցումով հարուցվեր քրական գործ, քնչական կոմիտեն կլներ, դատախազ, չգիտեմ, որովհետև իրան հարգող իրավապահ համակարգը պետք է քրական գործ հարուցեր, Գագիկ Ջանգիրյանին ներգրավեր որպես կասկածյալ, կանչեին կասկածյալով հարցակնեին, տանեին կալանքի, սա էլ կլներեն կալանքի միջնորդություններից մեկը, որին ես հաստատ քննադատություն չէի անի, որովհետև
ինքը ունի բոլոր հնարավոր մեխանիզմները քրեական վարույթին խոչընդոտելու համար։ Մեղադրանքը առաջադրում էին Ջանգիրյան Գագիկին տանում էին կալանքին։ Այսա կլներ նորմալ իրավական պետություն այս լիվից հետո։ Դա մենք չենք տեսել։ Ես երկու օր ամեն օր սպասում եմ, ասում եմ, գոնե իրանց դեմքի, նո, ոչ թե մաշկալ կաշին փրկելու համար, պետք է ֆորմալ առումով էլի գոնե իրավական ինչ-որ մի գործընթաց նախաձեռնեն։ Չկա, ոչ մի բան չկա, այսինքն Հայաստանի Հանրապետության արդարադատությունը Ջանգիրյան Գագայուն, որ տեսնում է, դառնում է իմպոտենտ։ Ես չգիտեմ, դա պայմանավորված է օբյեկտիվ թե սուբյեկտիվ պատճառներով, բայց որ իմպոտենտ է ու չի գործում, դա միանշանակ։ Հիմա հարցի քաղաքական կոնտենտ տեքստի մասին։ Ջանգիրյան Գագիկը, եթե ուշադրություն դարձնենք, այս խոսակցությունը անում է խորհրդարանական ընտրությունների ժամանակ, ասում է, ես չեմ ուզում, եթե իմանամ սայա գալու, նայա գալու, նայա գալու։ Այս խոսակցության էպիլոգն է, հա, որ Քոչարյանը եւ դաշնակները։ Այսինքն Գագիկ Ջահանգիրյանը ուղակի տեքստով մատնանշում է, որ ողջ դատական համակարգը իդեմս իրեն հանած առանձին արժանապատվություն ունեցող ողնաշար ունեցող դատավորների իդեմս եւ հանձին իրեն լծված են եղել խորհրդարանական ընտրությունների ժամանակ ընտրակեղծարարության լեգալիզացիայի գործընթացին։ Ինքը ամեն կերպ բոլոր հնարավոր ձևերով դատական իշխանությունը ծառայեցրել է Նիկոլի համար։ Ինքը այդ բանտիկով չագուչի բանտիկն ա եղել, ասենց կարելի ասել, էլի։ Եվ ամենակարևորը ինձ համար քաղաքական առումով է նա, որ Գագիկ Ջահանգիրյանը ամեն գնով պատրաստ է թաղի արդարադատությունը, օրենքը, իրավունքը, ամեն ինչ, բայց Քոչարյանը հետ չգա։ Այսինքն Գագիկ Ջահանգիրյանը լինելով Նիկոլան իշխանության կարկառուն կերպարներից մեկը խոստովանում է, որ իդեմս Քոչարյանի եւ դաշնակցության իրանք տեսնում են պաթոլոգիկ վախ։ Իրանց համար ընդդիմության անցանկալիագույն պերսոնաժը այս երկու այս ֆիգուրն ու քաղաքական միավորը, վսյո, վերջ։ Սա Գագիկ Ջահանգիրյանի խոսքերից բխող ճշմարտություն է։ Ոնց ուզում ես պատտի այդ մարդու խոսքը, ու այդ մարդու էլի ուղակի փոքրատառով։ Մենք հանգում ենք այս եզրահանգմանը, որ քաղաքական առումով Գագիկ Ջահանգիրյանը վերցրել է դատական իշխանությունը իր ձեռքը, ոնց ուզում է քրական գործը հարուցում, որ քրական գործը որ չի ուզում, չի հարուցվում, ու ծառայեցնում է դատական իշխանությունը մեկ նպատակով, որ հանգարց Ռոբերտ Քոչարյանը Հայաստանում չվերադառնա իշխանության, մասը չկազմի իշխանության, իշխանությունում տեղ չունենա, այսինքն Քոչարյանի քաղաքական մեկուսացմանն է ծառայում այսօր Հայաստանի Հանրապետության դատական համակարգը, իսկ քանի որ քրական գործերը չեն հարուցում դատարանները, հարուցումա քնչական կոմիտեն կամ դատախազությունը, կարելի է ասել, որ Գագիկ Ջահանգիրյանը ունի այնպիսի հեղինակություն, որ կարողանում է նաև տնորինի քրական գործերի հարուցման կամ չհարուցման գործընթացը, այսինքն ողջ իրավապահ բլոկը քաղմասից քնչականից սկսած մինչև դատավորի խորհրդակցական սենյակ ջանգիրյանական իմաստով լծված է եւ միտված է մեկ գաղափարի. թույլ չտալ Ռոբերտ Քոչարյանի վերադարձի իշխանություն, վերջ։ Իրավական առումով հանցագործություն է, քաղաքական առումով էլ քաղաքական գնահատական պետքատային քաղաքական գործիչները, բայց ես իշխանական կամ ոչ իշխանական թեկուզ, ոչ թե ընդգծված ընդդիմադիրների մասին է խոսքս, այլ այն նեյտրալների մասին, միջազգային հարթակների ունեցած միջազգային հարթակների կազմակերպությունների, մարդու իրավունքների վերաբերյալ այդ տարբեր կազմակերպությունների անհատ ջատագովների շուրթերից չեմ լսել այս երկու օրվա մեջ մեկ քննադատություն քաղաքական իմաստով, որ լավ, պարոն Ջանգիրյան, էսի չես անում դու։ Չեմ լսել ու վստահ եմ չեմ էլ լսելու։ Քանի Նիկոլը կա, Ջանգիրյան Գագոյի համար միշտ լնելու է Սանասար ու Բաղդասար։ Քանի Նիկոլը կա, դրա համար թող մեր քաղաքացին մտածի, իր իրավունքները վաղը կարող է խախտվեն։ Խախտողը, եթե կարանա գնա Ջանգիրյան Գագոյին համոզի, իրա մեկը երկու չի դառնալու։ Էսա։